Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ։ Ուրախ եմ, որ դուք կաք, հետևում եք ինձ, կիսվում եք ձեր կարծիքներով եւ առաջարկներով։ Այսօրվա տեսանյութը եւս պատրաստել եմ ձեր առաջարկով եւ այն վերնագրել եմ երեխան եւ մանկապարտեզ։ Դիտեք մինչեւ վերջ, կարծում եմ, որ հետաքրքիր է լինելու ձեզ համար։ Յուրաքանչյուր մայրիկ, յուրաքանչյուր ծնող վաղ թե ուշ կանգնում է ընտրության առջև։ Տանել երեխային մանկապարտեզ, թե թողնել դայակի կամ տատիկի խնամակալության ներքո։ Իհարկե այս հարցին միանշանակ պատասխան տալը դժվար է։ Այնուամենայնիվ, ելնելով տարբեր երկրներում կատարված բազմաթիվ հետազոտությունների արդյունքներից, երեխային մանկապարտեզ տանելը խրախուսվում է։ Շատ մայրիկներ, նաև տատիկներ, կասկածում են, արժի տանել երեխային մանկապարտեզ, թե ոչ, չէ՞ որ այնտեղ են ապրում վարակները, երեխաները մեկը մեկին կարող են նեղացնել, վատ վերաբերվել, դաստիարակները բոլորին հավասարաչափ ուրախալի լինել չեն կարող, եւ այլն, իհարկե այս ամենը չակերտավոր։ Այնուամենայնիվ մանկապարտեզ հաճախելը երեխայի զարգացման վրա շատ մեծ նշանակություն է ունենում։ Երեխան նախ եւ առաջ սովորում է շփվել այլ երեխաների հետ։ Իսկ դա կարծում եք շատ պարզ բան է։ Այն երեխաները, որոնք մանկապարտեզ չեն հաճախել, իրենց հասակակիցներից տարբերվում են, հատկապես առաջին ուսումնական տարվա ընթացքում։ Երեխան շփվելով հասակակիցների հետ հայտնվում է տարբեր իրավիճակներում, սովորում է պաշտպանել ինքն իրեն, արտահայտել իր կարծիքը, նաև զսպել իր զգացմունքները, սովորում է կոլեկտիվ գործեր անել, հա, միասին ինչ-որ մի բան պատրաստել, բոլորով միասին, սովորում է հաղթահարել եսակենտրոնությունը, սկսում է մտածել ոչ միայն ես, իմ, այլև մենք, մեր կատեգորիաների մասին, սովորում է, որ բոլորն իրար հավասար են, ինքը բոլորի հետ հավասար է եւ որ միայն ինքը չէ, որ պետք է գտնվի բոլորի ուշադրության կենտրոնում։ Երեխան, ով մանկապարտեզ չի հաճախել, այս ամենը սկսում է յուրացնել առաջին դասարանում։ Մանկապարտեզում երեխաներն ավելի ինքնուրույն են դառնում։ Մանկապարտեզում նրանք ավելի արագ եւ հեշտ են յուրացնում ինքնասպասարկման կարողությունները, քան տանը։ Մենք մայրիկներս հաճախ փորձում ենք երեխայի փոխարեն ամեն բան անել. հագցնել շորերը, ձեռքերը լվանալ, ճաշիկ ուտածնել, մաքրել իրենցից հետո եւ նմանատիպ այլ գործողություններ անում են երեխայի փոխարեն, հաճախ թույլ չտալով նրան, որպեսզի ինքը դա կատարի, երբեմն շտապելու պատճառով, երբեմն մեկ այլ, հա, պատճառով, իսկ մանկապարտեզում երեխան սովորում է այդ ամենն անել ինքնուրույն։ Նախ այն պատճառով, որ դաստիարակը չի թերագնահատում երեխայի կարողությունը։ Եվ երկրորդ, դաստիարակները պարզապես չեն կարող բոլոր երեխաների համար նույն գործողությունները կատարել, չէ՞ որ թիվը մեծ է։ Եվ հետո երեխան երեխայից շատ բան է սովորում։ Իսկ տանը մեծահասակի հետ մենակ մնալով ամբողջ օրը երեխայի համար եւ խրախուսելի չէ, եւ հետաքրքրական էլ չէ երեխայի համար։ Մանկապարտեզում երեխանները ձեռք են վերում գիտելիք եւ փորձ։ Իհարկե տանը, ծնողները աշխատում են երեխայի հետ, հա, գիտելիք են հաղորդում, սակայն բոլոր դեպքերում չէ, որ ծնողները ամենօրյա գրաֆիկավորված, պլանավորված աշխատանք են տանում երեխայի հետ, իսկ մանկապարտեզում այդ ամենը արվում է աշխատանքի բնույթից ելնելով։ Իհարկե խոսքը պրոֆեսիոնալ մասնագետների մասին է։ Մանկապարտեզում երեխան սովորում է ճանաչել օտար մեծահասակի հեղինակությունը, իսկ հետո դպրոցում նա ավելի հեշտ է ընկալում ուսուցչի դերը եւ ավելի հեշտ է ընդունում ուսուցչին։ Սովորում է ենթարկվել կարգու կանոնի եւ պահանջներին։ Մանկապարտեզում գործում է հստակ սահմանված օրվա ռեժիմ, ինչը տանը պահպանելը ավելի բարդ է։ Երեխաները սովորում են, երեխաները ձեռք են բերում թիմում աշխատելու հմտություններ, խոսքային հմտություններ, լինում են դեպքեր, երբ խոսք չունեցող երեխան մանկապարտեզ գնալուց որ ժամանակ հետո սկսում է խոսել,
Երեխաները ձեռք են բերում մանկապարտեզում նոր գիտելիքներ, նոր ընկերներ, սովորում են օգնել միմյանց, հարգել դիմացինին։ Եվ վերջապես մանկապարտեզ գնացող երեխայի ծնողները, սեսադրանք մայրիկներին, կարող են աշխատել, իսկ աշխատանքը կնոջ կյանքում իր ուրույն դերն ունի, չէ որ կնոջ դերը միայն տունը հավաքելը կամ ճաշեփելը չէ։ Ձեզ մոտ հարց կարող է ծագել, թե որ տարիքում է ավելի նպատակահարումա երեխային տանել մանկապարտեզ։ Նշեմ, որ ցանկալի տարիքը պայմանավորված է երեխայի առանձնահատկություններով։ Կան երեխաներ, որոնք պատրաստ են լինում գնել մանկապարտեզ 2-2.5 տարեկանում, կան երեխաներ, որոնք 3 տարեկանում են պատրաստ լինում, երբ ունեն արդեն զարգացած խոսք, կարող են արտահայտել իրենց ցանկությունները, զգացմունքները, մեծահասակներին, կարող են ասել, պատմել իրենց կարիքները, սակայն 3 տարեկանն էլ ճգնաժամային տարիք է, ինչը կարող է բարդացնել երեխայի ադապտացիայի փուլը։ 4 տարեկանում երեխաներն ավելի հասուն են և հասակակիցների հետ շփվելու ցանկություն ավելի վառ է արտահայտված։ Այնուամենայնիվ, որ տարիքում էլ որ երեխային մանկապարտեզ տանելու լինեք, անհրաժեշտ է նախ և առաջ նրան նախապատրաստել։ Կարելի է դեռևս փոքր տարիքից երեխային սովորեցնել որոշ ժամանակ միայնակ որևէ գործողությամբ զբաղվի առանց մեծահասակի միջամտության։ Դեռևս 6 ամսեկանից անհրաժեշտ է երեխային ժամանակ առ ժամանակ չակերտավոր հանգիստ թողնել, որ երեխան ինքն իր համար զբաղվածություն գտնի։ Եթե երեխան լացում է, հա, նկատելով, որ դուք սենյակում չեք լաց լինում, կարելի է գալ սենյակ, հանգստացնել երեխային և էլի հանգիստ թողնել, իհարկե ապահովելով երեխայի անվտանգությունը և մշտապես նրան հետևելով։ Մեր հասարակությունում, եթե անկեղծ, այս մոտեցումը այնքան էլ ընդունված չէ, ավելի շատ ընդունված է, երբ երեխաները մշտապես մեծահասակների գրկին են, ուշադրություն են պահանջում, ոչ մի վարկյան առանձին չեն մնում, սակայն երեխայի զարգացման տեսանկյունից ինքնուրույն զբաղվածություն գտնելը բավականին կարևոր է։ Երեխայի մոտից գնալիս անհրաժեշտ է անպայման երեխային տեղեկացնել և ասել, ուր եք գնում և որ շատ շուտով վերադառնալու եք։ Մեզնից յուրաքանչյուրն էլ համոզված եմ գոնե 1 անգամ ականատես է եղել այնպիսի դեպքի, երբ մայրիկը պետք է դուրս գա տնից, երեխայի ուշադրությունը տան անդամները շեղում են, և երբ երեխան շրջվում է, նկատում է, որ մայրիկը անհետացել է, սկսում է լաց լինել, հիստերիայի մեջ է ընկնում, տան անդամները փորձում են հանգստացնել երեխային, ասում են մայրիկը այս սենյակում է, այս սենյակում է և այլն, սակայն նման մոտեցում երեխային ստրեսի մեջ է գցում և հետագայում կարող է պատճառ դառնալ, որ երեխան դառնա տագնապային և ունենա վախեր։ Երեխան չի հասկանում, մայրիկը ուր անհետացավ, գալու է թե ոչ։ Անհրաժեշտ է երեխային անպայման տեղեկացնել դուրս գալու մասին։ Երեխան պետք է վստահ լինի, որ մայրիկը վերադառնալու է։ Իհարկե, ասելու դեպքում էլ երեխան գլացի, կարող է պոկ չգալ, սակայն 1-2 կսովորի և վստահություն կունենա ձեր նկատմամբ, իսկ վերադառնալիս էլ երեխայի համար կարելի է մի որևէ նվեր բերել։ Եթե երեխան չունի վստահություն ծնողի մայրիկի նկատմամբ, ապա մանկապարտեզ տանելու գործընթացը էլ ավելի կարող է բարդանալ։ Երեխային կթվա, թե դուք իրեն բերել եք այստեղ և թողնելու եք այստեղ և ինչպես միշտ հանկարծակի անհետանալու եք։ Արդեն որոշել եք, երեխային տանում եք մանկապարտեզ, նախապատրաստեք նրան։ Պատմեք մանկապարտեզի մասին միայն դրական պատմություններ։ Ասեք, որ այնտեղ կան շատ խաղալիքներ, շատ երեխաններ, որ ինքը նոր ընկերներ է ձեռք բերելու, հետաքրքիր խաղեր է խաղալու, պատմեք հետաքրքիր ծիծաղելի պատմություններ ձեր մանկապարտեզից, ցույց տվեք լուսանկարներ։
Planavorek, որ երեխայի մանկապարտեզում հարմարվելու այդ շրջանը կարող է տևել միջինում 1-ից 2 շաբաթ։ Սկզբում առաջին օրերին երեխային թողեք մանկապարտեզում 1-2 ժամ։ Կարող եք մնալ իր հետ, դաստիարակի հետ համաձայնություն ձեռք բերելու արդյունքում իհարկե։ Կարող եք երեխայի հետ վերցնել իր սիրելի խաղալիքներից որևէ մեկը, այդպես երեխան իրեն ավելի հանգիստ կզգա, չէ՞ որ տնից իր հետ մեկն էլ կա։ Նոր հետագայում աստիճանաբար ժամանակը կարող եք ավելացնել։ Երեխային անպայման տեղեկացրեք, հա, դուրս գալուց առաջ։ Ասեք, որ ենթադրենք խանութ եք գնում սկզբնական օրերին, շուտով կվերադառնաք, դու խաղա, ես հիմա կվերադառնամ։ Երբ երեխան արդեն ընտելանա, տնից խաղալիք տանելու կարիք այլևս չի լինի։ Երեխանները սիրում են, երբ իրենց մեծի պես ենք վերաբերվում։ Մանկապարտեզի մասին կարող ենք ասել, որ դա էլ իրենց աշխատանքն է, ինչպես մեծերն են աշխատում, երեխաններն էլ են աշխատում, և որ մանկապարտեզն էլ իրենց աշխատանքն է, և մանկապարտեզ գնալով իրենք մեզ շատ են օգնում։ Իրենց աշխատանքը շատ ավելի հետաքրքիր և լավն է, քան մեծերինը, բայց մեծերը նույնպես կցանկանային գնալ մանկապարտեզ, ափսոս որ իրենց դա չեն թույլատրում։ Տիկնիկային թատրոն խաղացեք, այսպես օրինակ, խաղալիքները չեն ցանկանում գնալ մանկապարտեզ, լացում են իրենց մայրիկների ետևից, և թույլ տվեք, որ երեխան ինքը պատմի խաղալիքներին մանկապարտեզի մասին, ասի, որ այնտեղ բավականին հետաքրքիր է անցնում, կամ կարող ենք դիմել հեքիաթա թերապիայի օգնությանը։ Օրինակ, ձագուկ շունիկը չէր ուզում գնալ մանկապարտեզ, լացում էր իր մայրիկի ետևից, իսկ երեխան ինքը համոզում է շունիկին գնալ մանկապարտեզ։ Երեխային ստիպողաբար մանկապարտեզ տանելը ճիշտ չէ, որովհետև երեխայի մեջ այդ բացասական վերաբերմունքը կարող է պահպանվել, և նա այդպես էլ չհարմարվի մանկապարտեզում։ Իսկ հիմա այն դեպքերի մասին, երբ երեխան որոշ ժամանակ հաճախել է մանկապարտեզ և մի օր հանկարծ հրաժարվում է գնալ, ինչպես վարվի ծնողը։ Նախ և առաջ պետք է պարզել պատճառ։ Մի գուցե երեխան որևէ բան է արել, դաստիարակն էլ նրան նկատողություն է արել և երեխան վիրավորվել։ Կարող եք պատմել սեփական պատմությունը և ցույց տալ, թե ինչպես դուք հասկացաք ձեր սխալը, խոստովանեցիք, դաստիարակն էլ ձեզ հասկացավ և ամեն բան հարթվեց։ Կամ մի գուցե երեխան չի սիրում դաստիարակին։ Դա նույնպես կարող եք պարզել խաղի միջոցով։ Ներկայացրեք մանկապարտեզ, պատկերեք մանկապարտեզ, և երեխան անմիջապես ինքը իր դերը կընտրի։ Պատճառը հասկանալուց հետո զրուցեք անպայման դաստիարակի հետ։ Միգուցե մոտեցումներն են ոչ այնքան նուրբ, խումբը այնքան էլ կազմակերպված չէ, երեխայի համար հետաքրքիր չէ այնտեղ։ Եթե ոչինչ չի փոխվում, ապա կարծում եմ ավելի ճիշտ կլինի փոխել երեխայի խումբը կամ մանկապարտեզը։ Կամ միգուցե երեխան վիճել է ընկերոջ հետ, և դա է չցանկանալու պատճառը։ Նույնպես կարող եք ներկայացնել ձեր օրինակով և ընդգծել, թե ինչպես դուք հաշտվեցիք ձեր ընկերոջ հետ և ամեն բան հարթվեց։ Կամ մեկ այլ պատճառ, մի գուցե երեխան չի հարմարվում խմբում, չի մերվում երեխաների հետ, նման դեպքերում կարելի է ծանոթանալ 1-2 երեխայի մայրիկի հետ, հյուր գնալ, հյուր ընդունել, որպեսզի երեխաները խաղան իրար հետ և երեխան սովորի այդ երեխաներին, իսկ աստիճանաբար երեխայի շրջապատը կարող եք մեծացնել։ Կարծում եմ, այդպիսով խնդիրը կհաղթահարվի։ Կամ մի գուցե երեխայի համար բարդ է ռեժիմի առումով, նման դեպքերում էլ կարելի է տանը կազմակերպել ռեժիմը մանկապարտեզի նման որոշակի փոփոխություններով, այնպես որ երեխայի համար տարբերությունը շատ մեծ չլինի։ Կամ կարող եք ևս մեկ հանգստյան օր ավելացնել, ենթադրենք ուրբաթ օրը,
Կամ երեխային ավելի շուտ վերցնել մակապարտեզից, մի խոսքով, եղեք ներողամիտ երեխաների քմաճույքների նկատմամբ։ Այսօր ձեզ համար պատրաստել էի այսքանը։ Կարծում եմ, կարողացա ինչ-որ չափով ձեզ օգտակար լինել։ Սպասում եմ ձեր առաջարկներին։ Միշտ հանդիպում։